իր անձնական կամ իր ընտանիքի անդամի առողջապահական հարցերը լուծելու, թե վստահության հարցն է, թե դժվարություն է լինում այդտեղ, չգիտեմ ոնց կարելի է լուծել, այսինքն գիտեմ մոտավորապես ոնց կարելի է լուծել, եւ ավելի շատ չգիտեմ հիվանդների հետ խոսել, միգուցե ինչ-որ բաներ կազմակերպել, որ շատերը մեր բնակչությունը իմանա ինչ է հիվանդ լինելը, ոնց կարելի է հիվանդ չլինել, հիվանդ լինելու դեպքում ինչ անել, անպայման չի, որ ծանոթ գտնենք, անպայման չի, որ չգիտեմ այս խնդիրներ կա։ Մյուս խնդիրը, որ մեր դրագավառում, ասենք ես մի քիչ աղում եմ իմ աշխատանքը, ոչ թե աղում եմ, այլ նեղվում եմ, դժվարություն առաջ եմ կանգնում, երբեմն նայա, որ ինձ անպաշտպան եմ զգում մեր առողջապահական համակարգում։ Ասենք, եթե մի բարդություն լինի, հիվանդը այսքան է վճարել, բարդ կարել, ես արել, տունն գրավ դրել, չգիտեմ ինչ արել, բանկից փողավստել, եւ երբ որ ինչ-որ մի բան պրոբլեմ է լինում, ասենք մահանում է հիվանդը, ամենավատ ելքը դա է, դժվար։ Այդտեղ արդեն լույս խնդիր է առաջանում, բա այս հարցը ո՞նց պետք է լուծի, ո՞նց գրավ եմ դրել, այսքան փող եմ ծախսել, հիմա ո՞նց պետք է անեմ։ Կռիվ ղալմաղալը ցավոք սրտի վերջանում է նրանով, երբ որ հիվանդը իր ուզած գումարը հետավերցնում, այդքանով ինքը բավարարվում է, արդեն մոռանում է իր հիվանդին, որ իր հիվանդը մահացել է։ Սա նորից ասեմ մի քիչ թերթված հասարակություն ունենալ է առողջապահական համակարգում կամ հիվանդին բուժելու ձևի մասին, եւ մյուս կողմից էլ բժշկի անպաշտպան լինելն է, որ երբ որ հիվանդի հարազատը վերջի-վերջո դժգոհ համնում, չգիտեմ, հիվանդը լուրջ, բժիշկը լուրջ պրոբլեմի առաջականում, տանում դատում են այս բժիշկին, որ այս հանցագործ։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։